Sen onu nasıl çıkartıyor? Çay ve hat hatun ben çıkan tarafız Ոչ ոչնա ոչ շատ տրոր եք ժողովուրդ ոչ էլ բան արեք Թոման այս ոստիկանությունը դա կփակ Տեր մի հավաքեք Մադլենա Մադլենա Մի հասցեի տակ այդ։ Իսկ ունեն հասցեի տակ, 10 Կապ այդ հասել են, չէ՞։ Դի հետևել է քիչ բենզինը։ Կողնա բաժարում է, դուք եք ու վալնա։ Ահա, մեն այս մեջը բայց ո՞նց է։ Այս մեջը բաժար է, ես իմ հետ արդեն։ Եղա։ Varsa ver onu. Tokiç? Varsa ver onu la, çe vnasve. Varsa ver onu snai. Ndagi chaskis ve. Դա բենզինի բաներն է, էլի տարաները։ Բենզինի տարաներն է, չէ՞։
Բայց հաստատ է դա։ Հա, այդտեղից են վառել էլի։ Լցել են։ Այս արում շշն կոտը լցել են։ Հա։ Այն մի շիշուր է բենզինի, երկու հատ է եղել, չէ՞։ Երեք շիշա դա։ Մենք չենք տեսել։ Էսա մեկն է երևի։ Մեկն էլ հետա, հա, հետա։ Էսա մեկն էլ էսա։ Այնա բենզինն է մեջ է։ Դեղնը չես տնում։ Էսա կրիշկ եք նա իրա։ Հենա, երորդի կրիշկեն էլ հենա, հենա, այն դեղա, մի շիշ ընդեղա, հենա, երորդի կրիշկեն էլ։ Ապակին կոտրել են, բենզինը լցրել են ու լուսկին տվել են։ Բանկոմատը դուք չեն անում։ Թողնակ իր բանկոմատի ուշումը չի։ Այսինքն երկար լույսն է եկել։